Սասնա ծռեր։ Բ հատոր։ Մասն երկրորդ։ Խմբագրեց ակադեմիկոս Մանուկ Աբեղյանը, աշխատակցությամբ պրոֆեսոր Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Ժ. Գ. Պատում։ Սասնա ծռեր։ Պատմեց այրարատցի Մուրադ Հովսեփյանը։ Գրի առավ Սարգիս Հայկունին։ Մհեր։ Մհեր շատ սիրուն տղա էր։ Ամեն օր կեթարավ ղուշ։ Ցենով Հովանի կնիկ Գոհար խաթունի աշկը ընկավ Մհերին։ Մի օր վերցրեց ասաւ. «Հովան, դու գաս էսօր եթաս ավղուշ, Մհեր մնա տուն, շորեր լվանք»։ Ցենով Հովան գնաց ավղուշ, Մհեր մնաց տունը։ Ջուր տաքացրեց կնիկ, ասաւ. «Մհեր, արի ջուր լից, ես իմ գլոխ լվամ»։ Մհեր եկաւ, նստաւ վտրակ համակ, մեկ ձեռ դրեց աշկերին, մեկ ձեռով ջուր լցեց գլխին։ Խորողբոր կնիկ ասաւ. «Տեսնեմ ընձի թամաշա անըմա, գա ընձի հետ նստի կաղնի»։ Տեհավ աշկեր խփուկը, ասաւ. «Մհեր, ինչի՞ քու աշկեր խփեր ես»։ Ասաւ. «Խարս չէ, մեղք ա, ես քու ջանդակ տեսնիմ»։ Գոհար խաթուն էլավ, կայնավ իրա շորեր ճղրտեց, իր երես ճանկրտեց, գնաց տուն նստավ։ Իրկուն մարդ եկավ, ինչ իլաջ արած չի խոսավ, ասաւ. «Ջանըմ, ինչի՞ չես խոսում»։ Ասաւ. «Էդ բե Մուրադ թողեր ես տունը փուղա, էսօր գնացերի լվացվելու, եկավ ընձի խայտառակ արավ ջրի մեջ»։ Ասաւ կնիկ. «Ես ի՞նչ անեմ, էն ջահիլ ա, ես ահիլ եմ։ Առավոտ կղրկենք ավղուշ ընդ դրան։ Ինչ իրիկուն գա, դռներ կփակենք, դարգյահներ կխողենք։ Կասենք՝ որդից եկեր ես, գնա էլի էնտե»։ Առավոտ Մհերին ղրգին ավղուշ։ Իրկուն եկավ, տեհավ դռներ փակա, դարգյահներ խողած ա։ Տեհավ տեղ չի կա եթա ներս, նստավ, լացավ, կանչեց. «Խերախոտ խորողբեր, էսօր խեր չունեմ, արա խերութեն։ Խերախոտ խորողբեր, էսօր անտեր եմ մնացե, արա տերութուն։ Խերախոտ խորողբեր, էսօր եթմ եմ մնացե, արա խերութուն։ Անճար եմ մնացե, արա մեկ ճար, խերախոտ խորողբեր»։ Խորողբոր սիրտը լցվավ, էլավ պատանի գլոխ կայնավ, որդի, ասաւ, էդ բանն ինչ դու ես բռնե, մեր ազգի մեջ մեկը չի բռնե։ Որդից եկեր ես, էլի գնա էնտեղ, մեր ազգի մեջ ըտենց բան չելե։ Մհեր կանչեց խորողբոր. «Քու կնիկ ինչպես իմ խանդուտ խաթուն մերս, թե ես եմ բանից խաբարութուն ունեմ, քու կնիկ իմ բերնի սրբութուն ըլլի, թե ես են բանից խաբարութուն ունեմ, քու կնիկ իմ ճակտի մեռոն ըլլի, թե ես են բանից խաբարութուն ունեմ։ Խազար ափսոս, խազար ափսոս, խերախոտ խորողբեր, խերախոտ խորողբեր, քու կնկան խաբված ես դու, դե կաց բարի ջուր խազար տարի, ես եմ եթալու, դու ես մնալու, ես եմ եթալու, դու ես մնալու, խերախոտ խորողբեր, խերախոտ խորողբեր»։ Խորողբեր իջավ, դուռ բացեց, որ Մհերին բերի ներս, տեհավ Մհեր օրթում ա ուտում, ինչ ղդար կանչեց, Մհեր չի դարձավ։ Գնաց ընկավ խոր գերեզմանի արանք մոր, պառկավ, կանչեց, լացավ էս խետին, խորը ձեն տվեց, ասաւ. «Հերիկ, վեր էլի, հեսօր վեր էլի, քու տղեն անտեր մնացե, անտեր մնացե, քու տղեն դռներ անճար մնացե, հեսօր վեր էլի, մսր տու ծառայեմ, հեսօր դռներ անտեր եթմ եմ մնացե»։ Գերեզմանից ձեն եկավ դուս. «Որդի, ես եմ մեծացեր, թափերա գլխիս մազեր, մսր Մսրա Մելիքին ա, էն օր դու ինչ ծնար, քո գլոխ հալաբն ա գրվեր»։ Դարձավ մոր. «Մերիկ, վեր էլի, հեսօր վեր էլի, քու կաթնակեր բալեն անտեր մնացեր, էլի Թեհրան տուր եթամ ծառայեմ, էսօր եթմ եմ մնացե, դռներ անտեր եմ մնացե»։ Որդի, Էսօր ես եմ մեծացեր, թափերա գլխիս ծամեր, Թեհրան աջմու Շահին ա, քու գլոխ հալաբն ա գրված, իմ կաթնակեր բալեն։ Խերիկ, վեր էլի, քու ամակն ընձի խալալի, քու ամակն ընձի խալալի։ Խոր գերեզմանից ձեն չելավ, դարձավ մոր, մերիկ վեր էլի, քու ծծի կաթ ընձի հալալի։ Տեհավ ձեն չի ելլում, էդտեղ նոր կանչեց, լացավ, ասավ, օրհնյալ բարերար, արարիչ Տեր Աստված, խնամք ըներ շատ։ Օրհնութուն, բարերարութուն վրանգաչ արողած, վրհազր նստողած։ Ըստեղ Դավիթ վերջացավ, Մհեր թողեթա դբահալապ։ Մհեր ընկավ ճամբախ, եվաշ-եվաշ գնաց։ Միամիտ էր, չէր գիտեմ ճամբախ ինչպես էր։ Գնաց, մե բաղ ռաստ եկավ, ասավ, բեզրեր եմ, գնամ էթամ էդ բաղի մեջ ջուր կլի խմեմ։ Գնաց նստեր էր հավուզի վրեն ջուր խմելու։ Բաղից հեռու բանցր օթախ կար, փանջարից աղջիկ կար, իրիշեց, տեհավ բաղի մեջ մե մարդ ա նստե։ Ղարավաշինը ռխկեց, ասավ, թո հլի էթա մեղք ա, թե իմ ախպեր տեհավ կսպանի։ Ղարավաշն եկավ, ասավ, այ տղա, էլի գնա, ասավ, ես եկերի զաթի պտի էթայի, մկա չեմ էթար, ով որ գալամ ա թո գա դպա ինձի։ Ղարավաշ դարձավ եկավ տունը, ասավ, էն մարդն ասավ, ես ղարիբ մարդ ի, բեզրած ի, ասի ջուր խմեմ էթամ, որ էդպես տա ընտրա տերը թո գա, յա Աստված ընտրա կտա յա ընձի։ Աղջի, էն մարդ սրտով մարդ ա երևում, գնա կանչի թո գա հաց ուտի։ Ղարավաշ եկավ, խասավ Մհերին, ասավ, ախպեր, իմ խանըմ քեզ կանչում ա տուն, արի եթանք։ Ելավ ընկավ Ղարավաշի քամակը, գնացին օթախ։ Խանըմ խաց բերել տվեց ընտրան, նստավ կերավ։ Մնաց իրիկվա պահին էր։ Իրիշկաց տեհավ մեկ մարդ ճամբախ գալım, մեկ չինարի ծառ դրե թևին։ Վերի ճղները վերի օղճար, վերի տավար շարե, ներքին ճղներ գետին քրքաշ եթմա, թոզ դուման տվե վրեն։ Էդ խանըմ վերցրեց, ախպեր, դու գաց քեզ պախեմ, իմ ախպեր կգա, քեզ կսպանի։ Քու լնկի դևն ա, դու ընտրա վրեն չես կարա, ընտրան պախեց։ Ախպեր եկավ տուն, չինարին դրեց գետին, ճանավարներ, որ շարեր էր վրեն, իջեցրեց ցածր, բերեց ներս, ասավ, քուրիկ, մեր տունը մարդախոտ ա գալım։ Ասավ, ախպեր, սարից ձորից դու ես գալım, մարդախոտ էստեղ ի՞նչ ա անում։ Ասավ, ջանım, դու ընձի մի խաբի, բաղի մեկ ոտատեղ կար, գնացեր էր հավուզը, իզը բռներ եմ, խոտն առեր եմ, եկեր եմ մեր տունը։ Քուրիկ, առաջի Աստծու ուխտը լի, էն մարդին չսպանեմ։ Ախպեր ասավ, մեկն եկավ, չի ղմշա սպանել տայի։ Դե ել գնա, որտե պախեր ես բեր։ Գնաց, Մհերին պախած տեղից խանեց բերեց, թևն իր իշկաց Մհերին տեհավ տեսակով տղամարդ ա, սիրուն ա, բոյով բուսաթով ա, բա, ասավ դևն, դու իմ անուն չես լսե, ես քու լնկե թևն եմ։ Ղուշն իր թևով, օձն իր պորտով իմ սինորի մեջ չէ կարա գա իմ հախու։ Դու ինչպես սիրտ արիր, թող իմ սինորը գնա, ասավ դև ախպեր։ Աստծու շնորհքը շատ ալլի։ Աստծուց սավայ մենք մեր ազգը մարդից չենք վախենա։ Դևն ասավ, ղոնաղ ես, բիրդան բիր չեմ զարկի։ Բերած ավերից կերակուր էփին, խաց քաշին կերան, ասավ, անբախտութուն չեմ անի, էլի քուլաշ կպնինք։ Թե ես տվի գետին կսպանեմ, թե դու տվիր, իմ քուրը կտամ քեզի։ Քնան լուսը բացվավ, խերը բարին գա ձեզ վրա, երկսով հասան իրարի։ Մհեր վերցրեց դևին, տվեց գետին, ասավ, որ ուխտ եմ արե, իմ քուրը պտի տամ քեզի, ես էլ քեզի ախպեր ըլեմ։ Մհեր ասավ, ես չեմ պսակվի, ես պտի եթամ Հալապ։ Էլավ որ էթար դևն ասավ, դու մենակ մեթար, ես էլ պտի գամ քեզ հետ, օրդում եմ կերե ախպեր ըլլեմ։ Էլան ընկան ճամբախ գնացին։ Շատ ու քիչ Աստված գիտա, չուր խասան Հալապ։ Գնացին մեկ պարվի նան է ասին, ղոնաղ չես ուզի։ Պարավ վերցրեց, որդի, ղոնաղ Աստծու ղոնաղն ա, նե ուտելու ունեմ, նե խմելու ունեմ։ Մհեր էլավ փող տվեց պարավին, նան է ասավ, ես էլ տեսնում եմ, քո տուն զատ չի կա, տար տուր խացի, եմակի, բեր ուտենք։ Էվ էլի փողն էլ տուր, մե ձեռք շոր առ, մեջը քնենք։ Մենք որ էթանք, ուրիշ ղոնաղ էլ կգա, մեջ թո քնի։ Տե հավ շաբաթը մի անգամ թագավորը հրամայում ա, հալղը ժողվում ա, գալըմ, նստըմ, խոսում են։ Նանե, մենք էլ էթանք ընտե, մեզ խետ չեն կռվի, ասաւ, որդի, իրան վիճակի մարդն ա կանչը։ Նանե, ասաւ, ես էլ թագավորի որդի եմ։ Ասաւ, որ էդպես տա իրավունք ունես էթաս։ Մհեր գնաց թագավորին գլոխ տվեց օխտն անգամ, վրաութին ձեռ կապեց կայնավ։ Թագավորն իր իշկաց տե հավը դրան սիրուն տղամարդ ա, լիքն ա, բոյով բուսաթով ա, ասաւ, էսի կասես թագավորի ցեղ ըլլի։ Այ տղա, ասաւ, դու հուստ ես, ի՞նչ ես ուզում։ Ասաւ, տերութունը հաստած ըլլի, ես Սասմա եմ։ Սասմա ումանից ես դու։ Դավթի տղեն։ Ասաւ, էն Դավիթ Մսր քարուքան դարավ, ընդրա ազգական եկան, գնացին խլաթ քարուքան դարին։ Մենատ ինչ մարդ եք դուք։ Քո անուն ի՞նչ ա։ Մհեր։ Դավթի տղեն Մհեր դու ես, թե եկեր ես էս քաղաք խելոք նստես կայնես։ Ասաւ, թե ղարիբ մարդ եմ, ինչ գործ ունեմ խալխի հետ։ Տեղ շանց տվեց, դե ասաւ, գնա նստի խոսանք։ Էդ թագավորի սիրտը փոխվավ Մհերի վրա, սիրեց դրան, ելավ մեկ կատարուն ընկավ թագավորի սրտին մեջ։ Էն օր քիչ խոսացին։ Մհեր ելավ, շնորհակալ ելավ, գնաց։ Մնաց մեկ էլ օր։ Թագավորը խացի վաղտ կանչեց դրան, թե թագավորի ցեղ ա, մեղք ա, թո գա խաց ուտի, հաց գցին նստան ուտելու։ Ծիրանի չիրին եփեր։ Մհերը կերավ, կոճերը ժողվեց ձեռի մեջ, էս խետին խաց վերցրին, սինոդապետներ եկան, կես էս ջերգով, կես էն ջերգով։ Ինքն էլ աթոռ դրեց, նստավ ամենքից բարձր։ Մհերն ամենից ցածր նստավ։ Էդ կոճերը առավ երկու մատերի մեջ, ասենց որ կոճերը մատների մեջ ճխտում էր, կոճը թռնում էր, դիպնում էր սինոդապետների կողքին, մեկ էլ կողքից դուրս տալում էր։ Մեկ էլ տեսնում էր, էն մարդ թավալում էր այնտեղ։ Էս խետին մեկ էլ յանից բռնցնում էր կոճը, էն ջերգի մարդ թավալում ին գետին։ Ընկնում ին քամքի վրա, կողքի վրա, փորի վրա։ Ջանը, մես ինչ էր, էս մարդիկ բեհուշ ելան։ Նա թվանքի ձեն կա, նա բան կա իրարու ասին։ Էստեղ մե հնար կա, էս մարդիկ էսպես շրջան։ Ելան ձեն տվին, ընկնող մարդիկ էլ չի խոսացին։ Տեհան արուն ելավ էդ մարդիկ, շորեր ծածկեց, ելան շորեր խանին տեհան, որի կողքից դպե, մեկ էլ կողքից տվե դուս, որի սրտից դպե, քամքից տվե դուս։ Ջանը, Մհեր, չլիք ու բաներն ա, դրանք Մհերի ազգը, սուտ ասել չեն գինա, գողութուն, բոզութուն չեն գիտա, դուս կխոսային։ Որ հարցրին, ասավ, վալա, ծիրանի կտի խետ խաղամի, իմ մատի միջից ինչ պրծավ դպավ դրանց, մեկ էլ յանից դուս տվեց, ես ինչ անեմ։ Ասավ, ձեր ազգը ես մեկ էլ օրը ասիմ, նատ ինչ մարդիկ եք դուք։ Էլ վախեցան ըտե Մհերից, չկարացին մոտանալ։ Կռվան խետը, թե դու կմնաս, էլ կզարկես, կսպանես։ Էդ թահար մարդիկ իմ քաղաքի մեջ չմնա, էթա։ Մհեր վերցրեց, ես եկեր եմ պտի էթիմ զատի, ես չեմ էթա, դու ինչ կանես, արա ընձի։ Թագավոր Ղոշուն ժողվեց, ասավ, մինակ վայ, թե չի հաղթենք դրան։ Եկան, որ քաղքից խանեն ղրկեն դրան։ Մհեր ասավ, ես չեմ էթա։ Կռվան ըտեղ։ Ղոշուն ջարդ ու խուրդ արավ Մհեր։ Ստար չի թողած։ Ղոշունի մարդեր, որ մնացեր ին, գնացին թագավորի մոտ, ջանը մասին։ Էդ երկու օր էլ մնա, քաղաքը կավերի կթողի։ Իսկ որ ասում ին Սասմա ծռերիցն է նստում, կռվովս նրան չենք կարա հաղթի, ասին Մհերին, Մհեր, թագավորի հրամանն ա, գուլաշ կպնենք, թե դու տվիր գետին, հալապ տիրապետես դու, թե մեր գուլաշչին տվեց գետին, քեզ կսպանենք, եկան, որ գուլաշ կպնին։ Քամանդ գցին, ըտրան բռնեցին, հարցրին թագավորին, ըտրա ղազաբն ի՞նչ ա։ Ասավ, էդ թագավորի ցեղ ա, սպանել մեղք ա, տարեք թալեք են 40 գազանոց խոր թող մնա ընտե։ Տարան թալին խորին մեջ Մհերին։ Էդ քաղաքին մեջ մի պառավ 40 խատ էծ ուներ, մի աղջիկ էլ կար էդ պառվին, ասավ, Ես գիտամ, էդի թալերեն խոր պտի մեռնի անօթի, ես պի տանեմ խացը դրան, թո չի մեռնի մինչև 40 օր։ Իմ աղջիկը ռխկեմ, եթա կուշտը, բալի մե տղա ալի, ըլի Սասմա ծռերից։ Օրեն մեկ շալ խաց, մե էծ մորթում էր, տանում էր, պարանով իջացնում էր, ցած ուտում էր։ 40 օր որ թմաւ, 40 էծ մորթեց, 40 շալ խացի հետ էդի կերավ։ Հետի օր ասաւ. «Մհեր, քու սիրտ օղլու շաղ չի ուզում»։ Ասաւ. «Հնչի ես հարցնում»։ Ասաւ. «Մի աղջիկ ունեմ, թո գա քու մոտ»։ Միտք արաւ, ասաւ. «Գնա ռխկի գա»։ Պառաւ բերեց, աղջկան կախեց, գնաց ցածր։ Մհեր ելաւ պարան արձկեց աղջկան մեջքից, աղջկան երես իսկի չիրիշկաց, մեկ սահաթ քիմին մնաց, ասաւ. «Աղջի, քու մորն ասա ընձի քաշի դուս, թե չէ քեզ կսպանեմ»։ Աղջիկը ցեն տվեց իրա հախու, նանի ընձի քաշի, ասաւ, էս խետին քաշեց, տեհավ շատ ծանդրա, ոտները տալմա գետին, ճանկրտմ, քաշմա, Մհեր իր մեջքը տալմա քարի էն ղռաղն, էս ղռաղը, ոտները թայաղանում մեկ էլ պատերին, պառավը հա քաշմա, եվաշ հա ալլումա վիրև, պառավ ասաւ. «Փառք քեզի Աստված», հալա չէր գնացե մոտ, մնաց երկու հոգով։ Քաշեց ջուր խորի բերան, տեհավ Մհերն ա։ Ասաւ. «Դու աղջիկ թողիր խորի տակ, ես կարամ էլ քաշի, դու ընձի ֆենդ եկար։ Ես 40 օր ա, 40 էծ մորթեր եմ, քեզի պահեր եմ, որ դու ընձի փեսա հլլիր»։ Մհեր պարան վերցրեց, կախեց խորը, ասաւ. «Ես անբախտություն չեմ անի, մեր ազգի մեջ էդ բան չել է, քու աղջիկը լի իմ խանդուտ խաթուն մոր նման»։ Ձեն տվեց. «Աղջի, պարան կապի քու մեջք»։ Պարան կապեց մեջք, Մհեր քաշեց, խանեց դուս, ասաւ. «Նանե, քու մուննաթ քեզ վրա ա»։ Ելաւ ընկաւ դպա քաղաք Մհեր։ Որ ցեղեն եկեղեն չի թողած, հմմեն ջարդեց։ Եկաւ գնաց Սասման կուշտ, շորերը փոխեց, երես ուրիշ ռանգ զարկեց, լսաւ, թե ձենով Հովանի կնիկ Գոհար խաթուն խիվանդ ա, եկաւ գնաց, ըտեղ շորեր փոխուկ, թե ես հախ ու դարվիշ եմ, թե հեքիմ եմ, որտե երալու ըլլի կդեղեմ, կսաղացնեմ։ Կանչին ձենով Հովան եկաւ տունը, հարցրեց. «Դարվիշ բաբա, բան գլոխ կխանես»։ Ասաւ. «Ընձի նման հեքիմ չկա աշխարհք»։ Ասաւ. «Դե ուզե, Գոհար խաթունին լավացնես, յարեք փարեք, քրքրվեր Աստված հետ ու հեռուն տանի»։ Էդ Գոհար խաթուն ձենով Հովանի կնիկն էր, ասաւ. «Իմ ուզածն էդի կլլի, դրա գլոխն ի՞նչ ա եկե, որ ասաւ ես կդեղեմ»։ Վերցրեց ձենով Հովանին. «Հայրիկ, հայրիկ, արի իմ կուշտը»։ Ասաւ Մհեր. «Նանե, ի՞նչ ա մանկութունից պատահե, քո գլուխ ի՞նչ ա եկե, դողրուն ասա։ Որ դուզն ասես, ես կդեղեմ, կսաղացնեմ»։ Ասաւ. «Մե վախտ իմ տեքոր տղեն շատ տեսակով էր։ Աշկս ընկաւ ընդրան, վայ ընձի։ Մեկ օր իմ մարդին ասի՝ տնաշեն, էս Մհեր ինչ բերեր է կապուտ կող քաղաքից, էս մեկ ամիս կլի ընդրա շորեր անլվայ ա, դու գնա ավղուշ, ըդրա շորերը համ լվանք, համ թափ տանք»։ Իմ մարդը գնաց, ես ջուր տաքացրի, տարա գոմը, ասի. «Մհեր, արի ջուր լից իմ գլխին, ես լոխ գնամ»։ Մհերը լսաւ ընձի, եկանք, գնացինք գոմը, շորերս խանիմ, նստամ չոլի մեջը, ասի. «Մհեր, ջուր լից իմ գլխին»։ Տե հա, մեկ ձեռ դրե իրա աշկերին, աշկեր պինդ փակե, մեկ ձեռով էլ ջուր ա լցնում իմ գլխին։ Ասի. «Մհեր, քեզ բերի, որ իմ ջանդակ տեսնես, քու սիրտ փոխվի, ընձի խետ նստես, կայնես»։ Մհեր ասաւ. «Իմ մերս չէ, դու իմ մորս տեղն ես, իմ խորողբոր կնիկն ես, մեր ազգի մեջ էդ բան չելեր ա, ես ինչպե՞ս էդ բանն անեմ։ Ես էլ էս խետին Մհերի խետ կռվա, իմ շորեր ճղրտի, մերես ճանկրտի, իրիկուն որ իմ մարդ ավղուշի տեղից եկաւ, իմ մարդին գանգատվա, ընդրան բուղա ես բերե, իրիշկեց, որ երես մերես ճանկրտած, շորեր ճղրտված»։ Որ Գոհար խաթուն ասաւ, հմեն Մհեր ասաւ. «Խորողբեր, դու քո անգճով լսար»։ Ասաւ. «Մե ջուր բերեք, որ ես իմ ձեռներ լվանամ, իմ ձեռներ թամզի դեղ թալեմ յարեքի վրեն»։ Բերեց, ձեռները լվաց, որ երեսն էլ լվաց, տեղրունք, որ քսեր էր, երեսին գնաց, իր վրի դարվիշի շորերը խանեց, դեն թալեց, խորոխ բեր ասաւ. «Չէ, ես Մհերն եմ»։ Իրիշկացին տեհան, էսի Մհերն ա, օղորդ որ, ասաւ. «Խորոխ բեր, դու քու անգճով լսար, էլար դռները շինիր, դարգահները խողիր, ընձի չի թողիր, էն գիշերով ես մնացիմ դուս»։ Կնիկ կզվավ ընկավ ոտը, ձենով Հովան փաթթվավ վիզը, կնիկն ասաւ. «Ես մեղա Աստծու, ես բեբախտութուն արիմ, իմ հոգին կորցրիմ։ Դե իսան ա կխափնվի, ծառ չկա, որ քամին չառնի, բախշի քու Աստծուն»։ Ձենով Հովան նոր փաթթվավ վիզը, երեսներ պաչեց, որդի ասաւ, դու բարով ես եկել։ Էն օր իմ աշկեր քորցավ, ինչպես Ադամ Եվային խաբվավ, ես ես դելին խաբնվա, արի ես էլ իմ կնիկն էլ ղուրբան ըլլենք քու ոտի խողին, խորոխ բեր։ Ես կարամ քեզ էլ, քու կնկան էլ սպանեմ, ես ջահիլ եմ, դու ահիլ եք, համա անբախտութուն չեմ անի, ես ըստե չի մնամ, քու կնիկ բեբախտութուն արավ ինձ վրա, իմ սիրտը ղաբուլ չանի, որ ըստե մնամ։ Ձենով Հովհան ինչ դարաղաչեց, տեհավ չի կայնեմ, ասաւ. «Որդի, Աստծուց կխնդրեմ, քու տեղ վանաքարն ըլի»։ Մհեր ձին խեցավ, քշեց, գնաց Վան։ Ձին ինչ քշեց Սասմա դպա Վան բերդ, տեհավ ձին ոտներ չում չոքեր թաղվում ա խողի մեջ, ասաւ. «Հայ գիտի աշխարհք, խող խալի որցե»։ Հեր կար, մտավ հերի մեջ, հերի դուռն եկավ, առավ իրար։ Մնաց են քարի մեջ, չուր իրա մահվան օրը։ Համբարձում է, համբարձում, հերի դուռը կբացվի, կլլի աշխարհք թամաշա կանի։ Մեախ կքաշի, էլի կքաշվի, կմտնի ներս, դուռը կգա, էլի իրար կառնի։ Սևան, Զորավանք, Ականց, Իշխանավանք, Սուրբ Խեր, Անտոն Օծմծին, տղա Սուրբ Գևորգ Կյումանացին, Նարեկու Նարեկացին, Սուրբ Ալեքսիանոս Ստամբոլցին, Սուրբ Ստեփանոս Կոճղցին, Յոթ Խորան Կճավցին, Պողոս Պետրոս Ֆրանկուստացին, Արծվովանք, Ծաղկավանք, Թառամաղա Կարմիր Ավետարան, Ամբավանա Սուրբ Խաչ, Արընթաթաղ Գեղարդ, Ամենայն Փրկիչ, Խոր Վիրապ, Ադիամանա Սուրբ Գևորգ, Նանեից Աստվածածին, Քյավա Աստվածածին, Մարմնովանք, Հոգոցվանք, Անգղենցվանք, Բաշապարանա օճախ, Լուսապտուղ Սուրբ Սահակ, Քյավա Սուրբ Գևորգ, Կամակատար Ղշլախեցին, Սըբ Նշան Սանահեցին, Նորքա Աստվածածին, Նորագավթա Սըբ Գևորգ, Չաղար Սըբ Նշան, Մարմարքար, Մոխրութափեն, Ուստի Բախչի Խաչ, Քյոր Փալվա Սըբ Կարապետ, Սուրբ Վարդան, Տաթևուվանք, Սըբ Գևորգ, Սըբ Սարգիս, Քրիստոս, Երուսաղեմ, Սըբ Կարապետ, Կառավանք, Սըբ Ստեփանոս Աղբակցին, Տեր Հուսկան որդին, Թուխմանուկ, Մեռել Հարոյց Ավետարան, Գրիգոր Լուսավորիչ, Սըբ Էջմիածին, Կանանչ Մեռոն, Թաթոս Առաքյալ, Զինավոր Սըբ Գևորգ, Սուրբ Հարութուն, Սըբ Հակոբ, Ամենայն Ժամ, Սըբ Մկրտիչ, Տիրամեր, Գոշա Սըբ Գևորգ, Անավանքա Սըբ Կարապետ, Ջեյրան Ավետարան, Ծափանց Սըբ Գևորգ, Սըբ Սահակին, Ղանտալենց Աստվածածին, Հիսուս Նազարեցին, Մուղնվա Սըբ Գևորգ, Դալարագյազա Սըբ Խաչին, Մարկոս Ավետարան, Մարութիկ Աստվածածին, Ծառա Կլեմ Կարոս Խաչին, Գայանեն, Շողակաթ, Հոռոմսիմեն, Կարպվա Սըբ Ավետիս, Դղրա Աստվածածին, Գորգոյի Շեկ Ավետարան, Ալագյազա Զորախաչ, Պատեի տան ավետարան, թաքյարլվա կարմիր ավետարան, կարմր որ, Երևանա Պողոս Պետրոս, Աստվածընկալ ժամեր, պատարագներ, Խուդոյի տան Նարեկ, Բարի լուսո Քրիստոս Աստված, Կեսօրվան դիվան դարգյախ Աստված, Բարի կիրակմուտ, ուրբաթմուտ, չորեքշաբթամուտ, 50 օրվա ժամեր, պատարագներ, 366 հայրապետաց, ճգնավորաց, կուսանաց, հրեշտակաց, սրբոց, 1001 Սրբ Աստվածածին, բարեխօսը լի առաջի մեր Տեր Հիսուսին, ձեզի ազատի դառ դժոխքից, կպրեկարասից, կրճել ատամից, մազեկար մնջից, չար սաթայելից, չար ճամփխից, նահախ շառից, ղադաբալից, ցավից, չորից, Սասուն պատուխասից, իլահիմ ձեռն անորից, տա թագաւորներին դինջութուն, երկրին խաղաղութուն, մահին թանկութուն, ցավին փարատութուն, իմ հորն ու մորը արքայութուն, կարմունջ կապողաց, ճամբաղ շինողաց, բարի խրատ տվողաց, բարեպաշտ թագաւորաց, աստվածասեր իշխանաց, 72 միլլեթին դու ողորմանաս, ազատես օձից, գորտից, ջրից, քամուց, կրակից, կայծակից, թուր ու սրից, գող ավազակից։ Ես մեղավոր սրտով ղանչում եմ, ավալտան ասում եմ, հոգիս առ, հոգիս հոգու խառնի, տեղս դժոխք մի անի, ընձի մարդ անես, մարդամեջ տանես, դուշմանաքյում չանես։ Ամեն։